օրեր առաջ անվտանգության խորհուրդը ինձ համար զեկույց էր պատրաստել գլոբալ ցուցիչներում Հայաստանի տեղի շարժընթացի վերաբերյալ։ Աշխարհում գիտեք տասնյակ ցուցիչներ կան ամենատարբեր ոլորտների, և այդ ցուցիչների մեծ մասում առյուծի բաժնում Հայաստանը շատ հստակ առաջընթաց է գրանցել, բայց կան ցուցիչներ, որտեղ կամ առաջընթաց չեն գրանցել, կամ էլ արձանագրված առաջընթացը շոշափելի չէ, և ես դրանք առանձնացրել եմ, որպեսզի նաև փոխվարչապետերի և կառավարության անդամների հետ դարձնենք մեր օրակարգ։ Իհարկե մեզ ամենաանհանգստացնողը գործարարությամբ զբաղվելը ցուցիչն է, և մենք արձագանքում ենք, և ընդ որում այստեղ մենք մեր քաղաքական ուղենիշը պետք է հստակ անենք, որ գործարար միջավայրի հետ կապված Հայաստանում պետք է իսկապես ստեղծվեն հնարավոր լավագույն պայմանները, և սրա համար կան բոլոր քաղաքական նախադրյալները։ Եվ ուզում եմ արձանագրել, որ կառավարության պետական կառավարման համակարգի առաջին սկզբունքը գործարար միջավայրի և ընդհանրապես քաղաքացիների հետ շփվելիս պետք է լինի բժշկական, նախ չխանգարել որևէ բանում, և որտեղ հնարավոր է օգնել։ Եվ ես էլի ուզում եմ այս թեմային մի քանի անգամ անդրադարձել եմ, դա հասկանալիորեն մեծ և սուր արձագանք է գտնում, և դա վատ չէ, որ այդպես է, եկեք արձանագրենք հետևյալը, և էլի փաստեր կան, որոնք գալիս են դրա մասին վկայելու։ Այսօր պետական կառավարման համակարգում դեռ կան մարդիկ, շարունակում են լինել մարդիկ, ովքեր երկար տարիներ այդ նույն կաբինետներում նստած իրենց կյանքի օրակարգը ձևակերպել և ձևավորել են ըստ օրվա մեջ ստացվող մաղարիչների թվի, ծավալի և այլնի և այլնի։ Եվ այդ մարդիկ, եկեք արձանագրենք, շատ չարացած են այսօր, ներկաների վրա, առնվազն մեծ մասի վրա, հեղափոխության վրա, ամեն ինչի վրա շատ չարացած են, և իրանց բանը, և եթե մի քիչ հարմար զոհա գտնվում, որ մտնում է իրանց կաբինետ կամ իրանց նախարարության շեն, ամբողջ այդ բանը, չարացածությունը պարպում են այդ մարդկանց վրա։ Ես ուզում եմ մենք հստակ արձանագրեմ, որ նաև նախարարների պարտականությունն է այդ կաբինետներում այդ մարդկանց գտնել և լիցքաթափելու հնարավորություն տալ իրանց, թող գնան մաքուրոց շնչելու, ուրիշ զբաղմունք գտնելու։ Այսօր մենք այս պրոբլեմը ունենք, և էլի կոչ եմ անում, պետք չի, որ քաղաքացին բանը դանակը հասնի ոսկորին, մարդիկ սկսեն բաց նամակներով դիմել, պատմել, աղաղակել, որպես այդ խնդրի։ Այսօր մենք գիտենք դա, և մենք առաջին օրից եկել ենք, ասել ենք, մենք չենք պատրաստվում գերանդին առնել, հնձել պետական կառավարման համակարգում, կադրային ջարդ անել, և այդպես է վարվել ենք։ Բայց դա չի նշանակում, որ այս մեր ամեն ինչ հարց սահուն իրականացնելու մեր ցանկությունը պետք է չարաշահվի, այսօր կոնկրետ չարաշահվում է, և շատ նախարարություններում։ Եվ ես ասում եմ, որ այդ մարդիկ հերիքը ժամանակը սպարվելա, պետք է պետական կառավարման համակարգից թողեն գնան, զբաղվեն բոլորովին ուրիշ գործով, կարող են նույնիսկ ընդդիմադիր գործունեություն ծավալել, հիմա դա շատ մանավանդ հարմար բան, հնարավորություններ, ինչ, ու կարա նաև եկամտաբերել, իհարկե։ Հիմա տենց է, կարա այդպես պատահի, որ ընդդիմություն լինել ավելի եկամտաբեր լինի, քան իշխանություն լինելը, և դա նորմալ է, և բայց ես շեղվեցի, մեկ գործարարությամբ զբաղվել, այստեղ հստակ օրակարգը ձևակերպել ենք, որ անելիք ունենք, ընդ որում այս գլոբալ ցուցիչները ինչ են կարևորում, ոչ թե նրա համար, որ ուզում ենք ինչ-որ տենց թիթիզ պատճառներով, այլ որովհետև ներդրողները, օտար երկրյան ներդրողները երկրի մասին պատկերացում կազմելիս դա շատ ընդունված, իրանք այս ցուցիչները թերթում են և ըստ այդմ են որոշում կայացնում։ Հաջորդ ցուցիչը կյանքի որակի ցուցիչ ըստ քաղաքների, այստեղ մենք շատ փոքր առաջընթաց ունենք, ընդամենը մի կետով առաջընթաց ունենք, և պետք է այս ցուցիչը նույնպես հասկանանք, թե ինչի մասին է, և այսինքն գիտենք ինչի մասին է, որտեղ է մեր թերացումը։ Տնտեսական
ազատության ցուցիչով, որքան էլ տարօրինակ լինի, մեր դիրքերը վատացել են 2019 թվականի ընթացքում, պետք է հասկանալ ինչն է սրա պատճառը, կարա ընդ որում շատ տրիվալ պատճառներ կարող են լինել, ինչ-որ մի որոշում, օրենք, որը պիտի չեղարկվեր, չի չեղարկվել և այլն։ Հաջորդը գլոբալ գենդերային ճեղքված զեկույցն է, որը վերաբերվում է սեռով պայմանավորված հղիության ընդհատումներին։ Այստեղ մենք շատ լուրջ պրոբլեմ ունենք և սա անթույլատրելի և անընդունելի երևույթ է, և ասում եմ, գիտեք, սա անհամատեղելի է մեր այսօրվա իրականության հետ։ Չի կարելի թույլ տալ, պարոն Թորոսյան, Տիկին Բաթոյան, պարոն Այկ Գրիգորյան և Ավինյան, ես չգիտեմ, ինչ պետք ամենք անենք ես ոլորդում, բայց սա անթույլատրելի երևույթ է։ Ընդ որում շատ հետաքրքիր բան է տեղի ունենում, մենք այս պրոցեսը սեռով պայմանավորված հղիության ընդհատումների շատ երկար, մենք աշխարհում վատթարագույն տեղերում ենք գտնվում, բայց հետաքրքիր բան է ստացվում, որ մենք այսօր այդ ամեն ինչի միջով անցնելով մեր բնակության մեծամասնությունը կանայք են։ Եվ սա շատ հետաքրքիր ֆենոմեն է, իհարկե այստեղ որոշակի դեր ունեցել է նաև պատերազմը, բայց ուզում եմ նաև ընդգծեմ, մի անգամ հրապարակային դրա մասին ասել էի, որ մեր ազգային անվտանգությանը առնչվող գաղտնի փաստաթղթերից մեկում կա արձանագրում, որը կա արձանագրում, չեմ հիշում, ասել են, որ գերատեսչությունն է պատրաստել, թե չէ, էական չի լավ, կա արձանագրում, հա, այդ մասը, գիտեմ, որ գաղտնի է, կա արձանագրում կանանց դերի վերաբերյալ, որ կանանց դերի ընկալման այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք, ընդ որում ուզում եմ ընդգծել, այդ զեկույցը գրվել է 2015 թե 14 թվականին, ինքը որոշակի ժամանակ թարմացվող փաստաթուղթը, 14 թվականին այդ փաստաթուղթը արձանագրվել է, որ կանանց դերի նկատմամբ մեր ընթացիկ ընդհանուր ընկալումները սպառնալիք են ստեղծում մեր ազգային անվտանգության համար։ Ես ուզում եմ սա շատ կարևորագույն բան արձանագրել, դրա հետ կապված ես երբ որ իմ ֆեյսբուքյան ուղի եթերում հրապարակեցի, աղմուկ եղավ, բանավեճ եղավ, թե հնարված է, հորինված է, նույնիսկ ազգային ժողովի պատգամավորներից մեկը ցանկացել էր սահմանված կարգով ծանոթանալ, ինքը եկավ, ծանոթացավ և դրանից հետո հաստատեց, որ այդ փաստաթուղթը կա, կարծում եմ կգա ժամանակ, դա գաղտնազերծելու առնվազն այդ հատվածը գաղտնազերծելու և հրապարակելու հնարավորություն կունենանք, և գլոբալ մրցունակության զեկույցը, որտեղ մեր դիրքերը բարելավել ենք ընդամենը մեկ հորիզոնականով, սա նույնպես պետք է լինի մեր անելիքների համատեքստում, որպեսզի մեր երկրի գլոբալ իմիջը լավացնենք։